Heyo, ես Շուշանն եմ, այս վիդեոյում անում ենք unboxing. YouTube-ից ստացած առաջին 100 դոլարով ես որոշեցի տարբեր բաներ պատվիրել ու unboxing նկարել համար, ու քանի որ ամբողջ իմաստն էր, որ տարբեր լիքը բաներ պատվիրեմ, 100 դոլարի մեջ այդքան շատ բան չէր տեղավորում, եթե Amazon-ից էի պատվիրում, դրա համար որոշեցի չինական Taobao-ից պատվիրել, որը բայց մենակ առաքում է դեպի Չինաստան, դրա համար ինձ պետք եղավ Globing-ով ընտեղից բերել ստեղ, ու ես դրանց պատվիրեցի Globing-ի միջոցով Չինաստանից։ Իմ փաթեթները հասել են, ու ես հիմա գնում եմ Globing-ից վերցնեմ, պետք է գումար վճարեմ բաների համար, կիլոգրամների համար, ու վերցնեմ։ Օքեյ, հիմա պետք է պատվիրեմ։ Բան եմ պատվիրել, ինձ 27-ը ի սկզբանե, ուղղակի մի հատը չկարողացան ուղարկել, որովհետև վերջացել էր ու դրա համար շատ էի տխրել, որ շատ էի հավանել, բայց հետագա եթե էլի sense վիդեո անեմ, ամբողջովին այդ մեկն էլ կպատվիրեմ, ու այն մյուսը դեռ չի հասել այդ ճանապարհին, ուղղակի story-ով ցույց կտամ։ Հասավ իմ մոտ 15 օրում, ու ես նաև Instagram-ում հարցրել էի, թե քանի հատ ինձ հասավ փաթեթ, մարդ կար որ ֆիքսել էր, որ ասել եմ 27 հատ եմ պատվիրել, լուրջ հալալա, բայց առաջին գուշակողը ճիշտ, ով որ գրեց 25, այդ տակի գծիկ Լիա Մաթևոսյանը ՆՆ ապրես 25-ատար։ Так, всё, կարանք արդեն սկսենք unboxing անելը։ Դավայте։ Ուզում հասկանամ իրականում փոքրից սկսեմ թե մեծերից։ Փոքրից, եկեք փոքրից սկսենք։ Так։ Ինքան բան կա, չեք պատկերացնում, այս բանը ինչ երջանիկ եմ ես։ Ագնեսը գործեր ուներ, բայց որոշեց մնա ու օգնի, որտեղ ինքը գժվում է unboxing-ի համար, ոնց որ ես։ Ոսմը ամբողջ վիդեոն լինելու։ Այս հատուկ մասկաների համար վրցին է, որը որ տենց այն որ չես ուզում տենց ձեռով կպնես, սա քսես լեղես դեմքից, սրանով ես լեղում, ու եկեք փորձենք։ Так, այսպես բան է, ինչ որ ստեղ սիլիկոն է, կա պետք է լվալ։ Երևի։ Well. Ասեմ շատ շատ փափուկ է, շատ հավես է։ Լուրջ վիդեոս ենց եմ շարունակելու։ Okay, անգերց ահա որ հարմար է, ու դզում եմ որ вообще մատրիս չի գտնում, որտես զզվում եմ։ Ինչի՞ց եմ զզվում։ Չգիտեմ, զզվում եմ որտես բաներ եք գտնում մատրիս։ Ու դեմքից եմ քսում։ Okay, 10-ից 6 իր օգտակարությամբ երևի։ Որտեղ գիտեմ ավելի լավ բաներ եմ պատվիրել, դրա համար 10-ից 6։ Okay, 10 րոպեից ես կհանեմ, անցանք հաջորդին։ Ես ի՞նչ է։ Ուրեմն ես ի՞նչ է, ես կարևոր բան է, այն մարդիկ, ովքեր նեղվում են, վախում են, որ իրենց հետևում են իրենց webcam-ով, ես սենց հատուկ բան է, որ սենց իրան դնում ենք notebook-ի webcam-ի վրա ու փակում ենք, ու իրան կարող եք սենց ընտրել, փակել թե չէ։ Ես կարելի ասել կիպեր անվտանգության համար 10-ից 9 երևի։ Okay. Ես երևի ամենաքիչն եմ ես օգտագործելու, ինքը ի՞նչ է։ Սուշի փայտիկա։ Ինքը սուշի փայտիկ չի, ինքը այն մարդկանց համար, ովքեր ուզում են ինչ-որ տես սիրում են խոհարարություն բան, ուրեմն որ գրած է ալում 1 teaspoon կամ մի մի խոսքով էս, էսքանը 1 salt spoon-ը աղի բանով, տիպը փոքր գթալով, էսքանը, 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 ես տարբեր չափսերն է, հեսա, ահ, 5 գրամ, էսքանը 5 գրամ է, ինչ-որ բան եմ ստեղ լցնում, այդքանը 5 գրամ է լինելու, բայց կապչունի ինչ եմ լցնում, 5 գրամ բամբակ եր 5 գրամ երկաթը, տարբեր կլնեն։ Ո՞նն ավելի ծանր։ Իհարկե երկաթը։ Խնդրեմ լուրջ չընդունեք ասածս էլի։ Իհարկե բամբակը։ Էս մի խոսքով հավես բան է, բայց ոնց ասում եմ, ես իրան չեմ օգտագործելու ասելու, բայց կարանք հիմա փորձակենք։ Օքեյ, լինեմ լրիվ անկեղծ։ Էս էս ամենա անկապ բաների մառոցներից ինքը ստեղ գրում է 2 գրամ, 1 գրամ, 0.5 գրամ։ Ինչի գրանն է այս, օրինակ ինչ, աղ։ Եթե ինքը ինչ որ մի բանի գրամ է, այդ դառնում է անիմաստ, որովհետև մնացած ամեն ինչ դու պետք է այլի գրամներով հաշվես, այնպես որ 0։ Այս դիմակը մտնում է աչքս արդեն։ 10 րոպեն անցին հանեմ, էլի։ Քսվել է։
Okay, հաջորդը. Վախ. Այս travel բանը, իսկ ես գժում եմ ցանկացած travel բաների համար, ինքը օճառա, ինքը սենց այսպես բարակ անկապ բանը, travel-ի ժամանակ վերցնում եմ իրան իմ հետ, ինչ որ գնում եմ ցանկացած ջրի տակ պահում եմ սենց ձեռիս մեջ։ Մի խոսքով սենց հենց թրջում եմ, ինքը դառնում է օճառ։ Սենց մինի օճառիկներ են ու մեջը ահագին շատ է, սենց լիքը կա։ Nice. Okay, քանի որ ինքը հատկապես travel բան է ու ես ցանկացած travel life hack-ի սիրահար եմ, իմ համար ինքը 10-ից 9-ը principi, հատկապես COVID-ի պանդեմիայի ժամանակ լվացվելը միշտ միշտա կարևոր, բայց հատկապես COVID-ի ժամանակ, բայց նաև միշտ։ Կամաց-կամաց մեծանում են փաթեթները։ Կներեք, եթե նաուշնիկով եք։ Ու չեմ պատվիրել։ Ես էլ ատրևոլ, չգիտեմ ինքին ինձ իրոք պետք գո թե չէ, մի խոսքով, սրանք, ինքը իրականում կախիչը, բայց, ինչն այլա կայվը, դու իրան կարում ես դարձնես, այսքան փոքր անկապ բան, մեծանում է դառնում է սովորական կախիչ։ Չէ, բայց լուր, շատ լավն է։ Սրանից պատկերել եմ 3 հատ։ Եկեք 3-ն էլ բացենք, որովհետև գժում եմ բացելու պահի համար։ Կարող եմ հատնել տա Մագնեսը բացի։ Ուի, սենց քյութ բաներ են։ Իրանց կաղը կյանքում չօգտագործեմ, բայց նենց քյութ են, որ 10-ից 10 հաստատ։ Այս արդեն սենց դրամատիկ սաղավոր բարձրացած, նրանք էլ են кайֆ, բայց այդ մեկը ամենա սենց հենց որ ամենա հավանածս էր։ Հաջորդը։ Ես սենց այս միշկայից, եթե գիտեք, եթե չգիտեք, ուրեմն Instagram-ից follow չեք, follow եղեք։ Միշկան իմ սիրելի շունիկն է, որը այտենց part-time է իմը, դժվար է բացատրել, մի խոսքով իմ կյանքի կտորն է, ու իր հետ երբ որ ման են գալիս, շատ անհարմար է լինում բան անել իրան, ջուր տալ, սս բանը մառել։ Օ՜, նայս։ Սրա մեջ ոնց որ ջուրն եմ պահում, ու երբ որ իրան ուզում եմ խմացեմ, այսպես թեքում եմ ես, ինքը այստեղից ոնց խմում է։ Մատնամ ես միշկայի դուրը գա թե չէ։ Իկո, կյոքս, ուտոնքես։ Իկա։ Արի։ Արի։ Ա։ Ավանեց միշկան իրա նվերը։ Ուրեմն, ես գնահատում եմ։ Ես գնահատում եմ 10-ից 100, որովհետև մեկ օգտակար պետքական բան է։ Հայաստանում տեսել եմ սրանից 8000 դրամ է, անիմաստ։ Նենց որ պլյուս խի 100, որովհետև միշկայի դուրն էլ եկա, ասած դնում եմ, միտեղ դնում եմ, ինքս գայսը հոտոտում է, ուզմա դրան ջուր խմի, որտեղ իրա սովորական տեղի։ Դասը անցել եմ։ Ես սաղ վիդեոն սենց նկարեմ։ Այդքան պատրաստ, 2 ժամ էս վիդեոին էի պատրաստ, սենց բանը սիրելիքներն էի գծում, ջնջում, գծում, ջնջում, որ վերջում այսպես տեսքով վիդեոն եմ, բայց սենց ավելի բան է, սենց casual է, ոնց որ նստած ենք, սենց ընկերներով ինչ որ փաթեթներ բացենք։ Հիմա սա կհանեմ, խոսք եմ տալիս, դիմացեք։ Կրասավիցա։ Լավ, դիմակս մաքրեմ, որ կարող եմ մաքրեմ։ Երբ պետք է պատկրեմ մի հատ բան, որը որ մաքրում եմ ասկան։ Թե պետք է լվացվել հետո։ Դե, ճիշտ ասած եմ վրցիննել էր, պետք լվացնել։ Չէ, լավ, եթե անկեղծ մի արեք դեզ։ Հիմա կարող եմ փորձեմ։ Գիտեք ոնց եմ սпасել էս ագնոցներին։ Մատվիա։ Ինոպը։ Քեսքան մեծ։ Երկար է։ Բայց նա չի շատ վատ։ Շատ վատ է։ Ես ցմային քայ էս ենց համանալու։ Մեկա իրան լուրջ որ ցենց նայեմ, 10-ից 10, բայց վրես 10-ից 2, ինչ որ լայնա ֆորմատ դեմքով մեկին կնվի, ինչ որ մեկին նվիրեմ վիդեոս նայածնի, դեղի որ իրա դեմ։ Չեմ բաժնում։ Հա՞։ Դեմքի համար բան է, բայց օ՜,
Այս ինչ են ուղարկել։ Ես շատ կայֆ բան է, ես շատ լավ ինչ-որ լայֆ հեքոտ բան է։ Ես քանի որ հիմնականում ինքս եմ իմ երունգները կսում։ Ես ամենաօգտակար բաներից մեկն է, հիմա ցույց տամ։ Սենց նստում ենք, ուզում ենք մանիկյուր կսել։ Վերցնում ենք մանիկյուրը, դնում ենք սենց ու կսում ենք։ Այս ինչ հորմոր է։ Ես հավար պարկած եմ անում քնելուց առաջ ու չեմ իմանում ուր դրամ, տենց թափում է, դրա համար իմ համար էս սուպեր օգտակար բաներ, դրա համար չգիտեմ ոնց 10-ից 9 է ինձ թվում, որտեվ ինքը շատ անկապ բան է, տենց առանց հրալ կարամ ապրեմ, բայց լավ բան է մտածված ու 10-ից 9 է իմ համար, ես շատ եմ իրան օգտագործելու։ Առաջարկում մի հատ մեծը բացենք, ինձ էլ է հետաքրքիր ու ես էլ չեմ դիմանում։ Ամեջ մի քանի բան ոնց որ լինի։ Ես գիտեմ, որ անկապություն է, բայց ամեն դեպքում ասի լավ, I'll give it a try։ Ես ուրեմն ջրի շիշը, մեջը լցնում ես ջուր ու իրան հետ ման ես տալիս, խիա ինքը սենց ու խիա ես իրան պատվիրել, չգիտեմ, բայց իմաստն էն է, որ ոնց որ… Շատ եմ չեմ պատվիրել։ Բայց շատ տղաս բաղացնում արդեն։ Չգիտեմ, օքեյ, ոնց որ կարող է, ոնց որ տափակա այդ է հարմարությունը, որ դնեմ իրան սումկայի մեջ ու տենց տանեմ, ես իրան կփորձարկեմ, բայց ինձ թվում է 10-ից 1։ Ի ասում եմ մեծերը բացեն, ու այնտեղ կա ևս 3 տոպրակ։ Ու այս բանը… Բայց ուրիշ ձև պետք է լիներ։ Իրոպե։ Ինձ թվում է մենք իրար սխալ ենք հասկացել, ես ու չինացին, որը որ շատ հավանական է։ Ես պետք է լիներ, ասեմ ինչ։ Երբ որ սենց մեծանում ավելի շարվարը, ուզում եմ ավելի ձիգ իրան կապեմ, ինքը պետք է լիներ կոճակ, որը որ ես կարամ ցանկացած տեղ, այսինքն որտեղ որ ուզեմ, դնեմ ու այդքան իրան կոճկեմ։ Բայց ինքը եկել է մենակ կոճակի հետևի մասը։ Ես մեկը սենց ֆեյլ էր ուղակի։ Լավ, օքեյ, չգիտեմ սրա իմաստը ինչն էր։ Հա, չէ, չեմ հասկանում, օքեյ, լավ, անցնում ենք հաջորդին։ Օքեյ, քանի որ պատկերել եմ ընդհանուր 25 բան, վիդեոն լինելու է 2 մասանոց, ու իրականում ես անհամբեր սպասում եմ, երբեմն բացելու ամենամեծը, իր մեջ շատ հավես բան է, բայց այդ լինելու է 2-րդ մասում, ու որ վիդեոն շատ երկար չստացվի ու դուք էլ չձանձրանաք, դրա համար 2 մասանոց կլինի։ Հիմա ես բացել եմ արդեն 9 բան, եւս 3-ը կբացեմ, ու մնացածը արդեն 2-րդ մասը։ Կարո՞ղ ձեզ սրա ուպակովկեն։ Excuse me? Ու, ես էլ է travel բան, չգիտեմ ռեալ աշխատող է թե չէ, ահա որ ուզում եմ իմանալ ինքը կաշխատի թե չէ, դրա համար եմ պատրել։ Ես անվտանգության համար է, երբ որ ճամփորդում եք ու գնում եք ինչ-որ հյուրանոց, որը որ կարա վտանգավոր լինի, կամ շատ հեշտությամբ կարան ուրիշ մարդիկ բացեն դռները, այսենց հատուկ բան է, որը որ դրան արանքն են մտցնում ու ինքը հավելյալ կողպեկ է ինքը ձեր համար։ Լավ, իրան փորձարկենք հեսա։ Okay, փորձարկում ենք։ Okay, ոնց կարա ինքը փակվել, դուրը գալիս է վրեն։ Տեղը մի հատ մեմ կաներ։ Թույն բան 10-ից 10։ Ձեզ ուրջ եմ ասում, ես unboxing-ի մեջ ահա որ սիրում եմ բացել ինչ որ sense box-եր։ Sense։ Ներնում եմ։ Էս բացատրեմ ինչ այն մարդիկ, ովքեր Instagram-ում ինձ follow են անում, գիտեք, որ ես մի հատ Polaroid կամերայի առել 3-4000-ով, չեմ հիշում, վերնիսաժից, ու դրա կասետներն են եկել։ Ու sense բան, որը հուսամ կլինի սրան, որտեվ հենց սրանը չկար, սև սպիտակ եմ առել, որովհետև ահա որ mood է ու ուզում եմ փորձեմ անպայման։
2 հատն էլ առաջարկում եմ մեծ բացենք, որ մյուս վիդեոյի համար էլ փոքրեր մնան։ Առաջարկում եմ բացենք այս մեկը։ Այս լավանա։ Խնդրում, ինչեր եմ պատկերել։ Այս ձվի թայմերը։ Մի խոսքը, երբ որ ձու եք ուզում խաշել, ինքը մի հապա ցույց տամ ինչ է, էլի։ Երբ ձու եք ուզում խաշեք, այս գցում եք հետը ու ինքը գույնը փոխում է, ստեղ կա soft, medium, hard, եթե ուզում եք իրան տենց ջրիկ լինի, եթե ուզում եք միջին ու կարակ տենց կորշ ձու լինի վերջում, ճիշտ է, կարակ ռոպեներով հաշվեք, տենց էլ պահեք, բայց տենց կայվ չի, շրանով կարակ անեք, ու այս ձվի վերցնիչ, սյանով ձուն եք սենց, քանի որ տաք ջրով եք էտ անտերանում, ասենք լուր շատ գինյալի բանում եմ պատվիրել, այսենց ձուն, այսենց տաք ջրից վերց, Okay, եկեք փորձենք։ Ասպետքած տրուլ ու 3 հատ ձու։ Խի 3 հատ, որ փորձենք hard-նել, medium-նել, soft-նել։ Ու այս կտամ մեջը։ Օ՜ւ, փոխվում է։ Երևի Հինա, սովթի մասը արդեն կամաց-կամաց պիտակով ալիցվում։ Իս մա սովթը վերջացավ։ Հելո, ծրանակում ենք։ Ուրիշ բանով էի տարվել, մեդյումն էլ հորնաս պիտակեցի։ Լավ, ոքի, եթե սովթը լինի ու հարդը լինի, նշանակում մեդյումն էլ աղել, կլիներ։ Ինչ Սենց բան արեցի, երման ջուրը վրես եղա։ Ասում էի շատ հարմար բան է անկեղծ, ես մեկը լուրջ, միջև իմա իմ ֆեվորիտն է։ Դյա, եկեք փորձենք։ Ես հարդն է։ Նայս։ Տասից 100 լուրջ եմ ասում, բրավո, ես հպարտանում եմ ինձանով, ու առաջարկում եմ, այս մեկը բացենք, այս մեկը լավ ծան է հաշտացին, իմ ջալոց սենց բաներ պատվիրելուց, եթե ասում եք ավելի էժանով պատվիրեք, բայց դրա մի քիչ թանկը կա Հայաստանում, հաշվի առեք, որ ինքը շատ ծանր չլինի, որովհետև անիմաստ է դրսից առնել, որովհետև կիլոգրամը էլի կարողակա կանգնի նույն թիվը, ինչ որ ստեղից որ առնեիք, այդ մի բանը զուտ կարելի հաշվի առնել, իսկ սենց թեթև բաները կարելի ուղղակի 100 դոլարներով պատվիրել, պետք չի, բայց կարելի է, այս ինչ է, վախ, ո ինչքան եմ ես սպասել սրան, ես պատվիրել եմ զուտ իմ համար, լրիվ անկեղծ ասեմ, վիդեոն անեի չանեի, պատվիրելու էի, ես եմ պատվիրել, որը որ ականջողների օրգանայզերը, ստեղ ամեն մի բանից կարելի ականջողները կախել, ստեղ մատանինները, ստեղից էլ վզնո, ես չէի տեսել, ստեղից էլ վզնոցները, ու այսենց կախել պատից, ասենք լուր 10-ից 10, կոնգրետ ես մեկը, ոնց նկարում էր ինձ եկել է, ու շատ լավն է, դզեց, 10-ից 10, դաժը 100, մի խոսքով շատ լավն է։ Okay, առաջին մասը վիդեոյի վերջացրեցինք, եթե հավանեցիք ես ամեն ինչը, անպայման եկեք երկրորդ վիդեոն էլ, երկրորդ մասն էլ նայեք, spoiler alert, պատվիրել եմ շատ լավ բան, որը որ այս է, մի անգամից ասեմ ինքը sunset projector lamp, այսինքն տեսած կլինեք երևի, այն որ սենց ցանկացած օրվա ցանկացած ժամին իրանով լույս է սկցում ու դառնում է այն երեկոյան փափուկ սենց դեղին արևը, ու դրանով կարելի է հավես վիդեոներ, ֆոտոներ անել։ Մի խոսքով, երկրորդ վիդեոյի համար էլի մի 13 բաուն եմ բացելու, անպայման կնայեք, մերսի, որ նայեցիք այս վիդեոն, մերսի, որ նայում եք վիդեոներս, ու ձեր շնորհիվ ես կարողացել եմ 100 դոլար հանել իմ YouTube-ից, որը որ շատ թույն է, կհանդիպենք երկրորդ վիդեոյում, բայ։ Հեյո, ես Շուշան եմ, ես երկրորդ